մեծ տարբերություն կա Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Ադրբեջանը մի վայրկյանի մեջ կարա փոխվի։ Եւ Ադրբեջանին այդպես են նայում, ոչ թե իսկական դաշնակցի, այլ մեկի, որը situational դաշնակից է, այսօր կա, վաղը չկա, իմաստով շատ այդ բան են իրենք։ Դրա համար իրեն մի խոսքով տարբեր ձևի են խոսում։ Ինձ թվում Ամերիկան շատ ավելի բան ձևով, ասենց ասենք, ավելի, չեմ ուզում կոպիտ ասեմ, բայց ավելի ուղղակի ձևով ասեց, որ ժամանակն է դու մի հատ Հայաստանի հետ հարաբերությունդ լավացնես։ Դրա իզուր չի, որ Ալիևը սկսել է խոսել, որ հասել ենք մենք խաղաղության, հա, այդպես բաներ է ասում իհարկե, ներկայությունը պիտի անի, համ էլ մեկ էլ պիտի կողքից ասի, որ դեռ կոնստիտուցիան չեն փոխել, բայց պետք է արվի, այդպես բաներ, հա։ Մի խոսքով, այս J.D. Vance-ի բանը, այցերը եւ այդ թղթերը, որ ստորագրեցին, շատ ավելի կարևոր էր, սրանք բան չէին, այն օգոստոսին ստորագրածի նման չէր, որտեղ գրված է, սա ոչ մի պարտավորություն չի ստեղծում որևէ կողմերի համար, որ սա նախաստորագրություն է, ինչ որ initialing of intentions, չգիտեմ, ասես բաներ, հա։ Սրանք ավելի լուրջ փաստաթղթեր են եւ շատ ավելի պարզ էր, թե Ամերիկան որտեղ է ինքը ներդրում անում։ Ներդրում արվում է ավելի Հայաստանում եւ ավելի եւ սա հենց այդ ատոմակայաններից սկսած վերջացրած այդ չիպերի հարցը, հա, այդ դրանք շատ կարևոր բաներ են։